այլ պետք է սա մեր փոխարեն արվի։ And this brings Christ. Եվ այսպիսով առաջ է գալիս Քրիստոս։ Christ is the perfect God. Քրիստոս կատարյալ Աստված եւ մարդ։ The Father, Հայրը, the Spirit, Հոգին, the perfect God man. Right? կատարյալ Աստված մարդ։ That's your symbol, isn't it? Դա ձեր խորհրդանշանն է, չէ՞։ This perfect God man. Կատարյալ Աստված մարդ Հիսուս Քրիստոսը։ He is the perfect image of God. When Նա we look Աստծո at him, կատարյալ պատկերն է։ we see Երբ the տեսնում ենք reflection. իրեն, մենք տեսնում ենք Աստծո արտացոլանքը։ Remember our mirror? Հիշեք մեր հայելին, When God created us երբ in His Աստված image, ստեղծեց մեզ իր պատկերով, we are to image God մենք back to պետք է Him Աստծո պատկերը արտացոլենք այդ հայելիով։ through the Իրեն use of our պաշտելով, gifts, մեր պարգևները making ourselves օգտագործելով, available to Him to live out իրեն His ծրագրերը purposes. կատարելով, իրեն մեր պատասխանատվությունը հայտնելով, մեր ռեսուրսները տրամադրելով, Jesus Christ comes, Հիսուս Քրիստոսը գալիս է, born of the flesh, born of ծնվում է the woman, մարմնից, and born so that He might redeem եւ those of ծնվել է, us որ կարողանա փրկագնել who were under the curse of մենք, the law. որ օրենքի անեծքի Because տակ God ենք։ had given us a Քանի որ law, Աստված մեզ տվել էր օրենք, but we couldn't have բայց մենք չենք կարող եւ չենք էլ կարող պահել այդ օրենքը։ And every time Ու we ամեն fail, անգամ երբ մենք live in ձախողվում ենք, community միամգես together մյուսի հետ միաբանությամբ by the ապրելու law. այդ օրենքի շնորհիվ, The law will only cause us օրենքը ընդհանրապես դրդում է, որ մենք անհնազանդ լինենք, to fall short of the law. տեսնելու որ մենք իր վիճակի չենք այն պահելու։ And it's Jesus who Հիսուս comes, է, որ գալիս է, perfect God, կատարել Աստված, կատարել մարդ, who lives fully out the law նա ով ամբողջությամբ օրենքը կատարում է, perfectly. կատարյալ կերպով։ And He alone is able to restore the broken image in us. Միայն նա է կարող մեր մեջ այդ կոտրված պատկերը վերականգնել։ And His resurrection from the dead is proof Եվ մեռելներից իր հարությունը դրա ապացույցն է, that the same power որ այդ that նույն worked in ուժը, Christ որը Քրիստոսի raised մեջ է, Him from the dead որը Քրիստոսին բարձրացրեց մեռելներից հարություն տվեց, is the same այդ power նույն that is ուժն է, at work in all of us. որ մեր բոլորի մեջ է գործում։ God now makes possible through the resurrection of Jesus Christ from the dead that the Աստված image Հիսուսի that was հարությամբ հնարավոր է destroyed, դարձնում, որ այն պատկերը, որ խաթարվել էր, the image that was fractured and cracked, այն պատկերը, որ ջարդվել էր, can be ու restored խեղաթյուրվել, through the կարող person է of Christ. կառուցվել ամբողջականար Քրիստոսով։ God's death and His resurrection were not only meant to save us from something, Ման ու հարությունը միտված չէին միայն մեզ փրկելու ինչ-որ բանից, His death and His իր resurrection ման ու հարությունը were intended to save us for something. միտված էին մեզ փրկելու ինչ-որ բանի համար։ I want to say this again because this is really important. Նորից եմ ուզում ասել, The քանի որ սա life and շատ death and կարևոր է։ resurrection of Jesus Christ Հիսուսի կյանքը is ման not ու just to save հարությունը us from our sins. մեր մեղքերից փրկելը չէ։ That's an important part of it, but that's not all of it. Կարևոր մասն է, բայց միայն դա չէ։ God's, through His Son Jesus Christ, the perfect God-man, through His life, His death, and His Աստված resurrection, իր կատարյալ Աստված եւ մարդու միջոցով ծնունդով խաչով հարությունով իր ձեռքբերումներով not only save us from ոչ our միայն sin, մեզ փրկում է մեր but they մեղքից, save us for the mission of Այլ God in the world today. մեզ փրկում են Աստծո նպատակի համար այս աշխարհում։ As much as we focus on the resurrection of Jesus Christ, Ինչքան որ մենք հարության վրա and կենտրոնանանք, so we should, եւ պետք է կենտրոնանանք։ the resurrection of Jesus Christ is not Հիսուսի the end of the հարությունը story. պատմության ավարտը չէ։ And the resurrection of Jesus Christ from the dead is not the goal of the Հիսուսի story. հարությունը պատմության նպատակը չէ։ The resurrection of Jesus Christ Հիսուսի հարությունը is the means for us to participate with the victorious God
Who demonstrated his victory in the world through the resurrection of Jesus Christ from the dead. Հետ մասնակից լինելն է Հիսուսի հարությամբ։ When Jesus made a spectacle of the enemies, Երբ Հիսուսը Աստծո թշնամիների մի ներկայություն he կազմակերպեց, triumphed over them հաղթական when he was resurrected to the right hand of իր God. հաղթությունը ցույց տվեց իր հարությամբ։ The ultimate goal of Այս God's ամենի story գերագույն նպատակը Աստծո պատմության is the restoration and the renewal of all the earth. բոլոր երկրի վերականգնումն է, The restoration վերանորոգումը, and renewal բժշկումը, նորոգումը of broken people. կոտրված մարդկանց, So that God's original plan started in the Garden of Eden որ Աստծո սկզբնական նպատակը, որը սկսել էր Եդեմի պարտեզում, will begin to take place right here, սկսի տեղի ունենալ հենց այստեղ, right now, այսօր, right here, հենց այստեղ, right now. հենց այսօր, Week after week, շաբաթից շաբաթ, Armenian Christians, Orthodox Christians, հայ առաքելական քրիստոնյաներ, ուղղափառ churches across քրիստոնյաներ, Yerevan, Երևանով մեկ եկեղեցիներում, what do they pray? ինչ են նրանք աղոթում։ They pray, Our Father, Աղոթում են Lord, Հայր մեր, որ երկնքում է, սուրբ լինի քո անունը։ Thy kingdom Թող քո թագավորությունը գա երկրի վրա, այնպես ինչպես երկնքում է։ God's kingdom is reigning. Աստծո թագավորությունը գործի մեջ է իր ամբողջ ուժով երկնքում։ But God's not just interested in the Բայց place Աստված of heaven. հետաքրքրված չէ միայն երկնքի թագավորությամբ, հետաքրքրված է իր թագավորությամբ երկրի վրա հիմա, այսօր եւ այստեղ։ Անշուշտ երկրի վրա իր ամբողջությամբ չէ իշխում հիմա, But God invites us բայց Աստված հրավիրում է մեզ, into his restoration project. որ իր վերականգնողական He's ծրագրի inviting us մասը to կազմենք։ participate with him Նա հրավիրում է, որ իր հետ մասնակից լինենք, in bringing his heavenly kingdom բերելով իր երկնային թագավորությունը to earth. աշխարհ։ Now here's what happens. Ահա թե ինչ է տեղի ունենում։ And it happens not just here, Ու տեղի ունենում ոչ միայն but it այստեղ, happens across the world. այլ ամբողջ աշխարհով մեկ։ I see this every country I go to. I Ես դա see տեսնում եմ I բոլոր see it in my երկրներում, own որ գնում life. եմ, ինքս իմ կյանքում էլ եմ տեսնում։ Here's what we do with the gospel. Ահա թե մենք ինչ ենք անում The good Աստծո news. խոսքով, բարի լուրը, The mission of God. Աստծո առաքելությունը։ We reduce the gospel. Մենք պակասեցնում ենք, նվազեցնում ենք ավետարանը։ You say, Pastor Lee, how do we do that? Դու կարող ես ասել, Հովեվլի, ինչպես I'm ենք all մենք about դա the անում։ gospel. Ես միայն ավետարանի մասին եմ խոսում։ Okay, Լավ, let's find out. եկեք մի հատ բարձենք։ Here's what I want you to do. I want you to turn to your neighbor, Մի հատ դարձեք ձեր կողքինին, and I want you to tell your ու neighbor, քո կողքինին ասա։ if you know someone who's not a Christian, Եթե դու գիտես մեկը որ քրիստոնյա what չէ, would you do to explain to them the gospel? ինչ կանեիր իրեն ավետարան իր մոտ կբացատրեիր 5 րոպեում։ Explain to your neighbor the gospel in just a few minutes. What would you say to a person Ունես who մի knows the մանց, gospel? որ Աստծո չի ճանաչում, մի քանի րոպեում իր մոտ կբացատրես քրկության պատկանը։ Հիմա պատտվեք ու կողքինին ասեք, վարժություն, գնաց։ How would you go about sharing that gospel with a person? Turn to your neighbor. Հիմա and tell պատտվիր ու them, կողքինին ավետարանը դվաժնեցիր։
Okay. How are we doing? Դե ոնց է։ Դուրգացե։ So I want to make an observation. Ուզում եմ մի դիտարկում անենք։ This is just an observation I'm going to make. Ուղղակի մի դիտարկում։ I'll test it with you. Ստուգեմ տեսնեմ ճիշտ ստացվեց։ Most people, Ձանից մեծ մասը, when we think about the gospel, երբ ավետարանից ենք խոսում, we think of the gospel this way. այսպես ենք ներկայացնում։ That the gospel is about a past event, Ավետարանը մի անցյալ իրադարձության մասին է, that is the death of Christ. որն է Քրիստոսի մահը, He died on the cross. աչի վրա մահացավ, He laid in a tomb. գերեզմանում He մնաց, rose from the grave. հարություն առավ։ The gospel is about a past event with a future implication. Ավետարանը անցյալ իրադարձությունների մասին է, ապագա հետևանքներով։ And we think of the gospel this way. Եվ մենք ավետարանը այսպիսի մի ձև ենք մտածում, That I'm going to go and share the gospel with my friend. որ ես գնալու եմ ու ավետարանը իմ ընկերոջ հետ բաժնեկցեմ, And what I'm going to do is that I'm going to say to them, ես նրանց ասելու եմ, you are a sinner. դու մեղավոր ես, You need forgiveness of your sins. դու քո մեղքերից ներման կարիք And if you ունես, confess ու Christ, եթե խոստովանես Քրիստոսին, Christ by virtue of his life, his death, Քրիստոսը իր resurrection, սիրով, մահով եւ հարությամբ քեզ կների քո բոլոր մեղքերից, and he will reserve անցյալ եւ a place ապագա for you մեղքերից, in heaven. եւ երկնքում քեզ համար տեղ կպահի։ Is that a good presentation of the gospel? Ավետարանի լավ ներկայացում է սա։ What's missing? Ինչն է պակաս։ Faith, love, first Okay, all right. chapters. No, I'd encourage them to put their faith in the finished work of Չէ, Christ. ասել ենք, որ հավատքը դնեն Հիսուսի մեջ, այդ ասել ենք, So put my faith in հավատքը Christ, դնեն Քրիստոսի մեջ, in his finished work. իր վերջնական And his աշխատանքի finished work մեջ, is validated by his իր resurrection. հարությունը, իր ամբողջական աշխատանքը հաստատեց, չէ։ Once you've done Կատարած that, աշխատանքը, հենց դա դուք անում եք, God forgives you of your sins, Աստված ներում է քեզ եւ բժշկում, and he reserves a place. եւ քեզ համար երկնքում տեղ է պահում։ Ինչ կա պակաս։ Aha, faith for mission. Do you think that's the way most people think about it? Հավատ ինչ որ առաքելության նպատակի համար կարծում եք մարդկանց մեծ մասը այդպես է Brother up մտածում։ here, he says, no, you're Իսկ missing ասում եք, something. չէ, մի բան բաց եք թողնում։ You place faith in Christ to do something. Well, what do? You participate with God in his mission. Հավատքը դնում ես Քրիստոսի մեջ, որ ինքը ինչ որ մի բան անի քեզանով։ Ինչ անի։ Քեզանով իր ծրագրի մի մաս կազմես։ Իր ծրագրի մի մաս You կազմես։ think most people in the church in Armenia think of the gospel that way? Կարծում եք Հայաստանում եկեղեցիների շատ անդամներ այդպես է դիտարկում ավետարանի պատմությունը։ Որ Աստված քեզ They think mission is what? հավատքով քեզ փրկում է, որ իր ծրագրի մի մասը կազմես։ So one brother's saying that the way some people think of it is they think, well, I got to do mission in order to be saved. Որոշ մարդիկ ուրիշ բան են մտածում, ասում են, որ ես պետք է ծառայության մի մաս կազմեմ, որպեսզի փրկվեմ։ Okay. Պետք է ծառայեմ Աստծուն, որպեսզի փրկվեմ։ Շանցավ չէ։ Ինչն է պակաս, ժողովուրդ։ All right, one at a time.
Մեկ, ասեք, Let's բարձրացայինի, ով է բան ասում։ Young lady back here. I think if we start speaking people from the part that you are sinful, as you said, the story will be impartial, not whole. Thank you. We should start where the author has started the story from. Yes. Լավ, ճիշտ է։ What we oftentimes do when we are sharing the gospel Շատ հաճախ երբ մենք խոսում ենք ավետարանի is մասին, we reduce the gospel to a set of propositions. մենք ավետարանը մի շարք առաջարկների ենք վերածում։ Ահա, սա պետք է արվի, սա եւ սա։ We only have a short period of time with Այո, it. մեծ քիչ ժամանակ ունենք այդ խոսելու, միանգամից ասում ենք։ We got to get the gospel. Պետք է ավետարանը տեղ հասցնենք, հա։ We got to almost like giving them a shot. Ծնացրս կեսերի ներարկում ես կատարում, դոզա։ We got to get it in them. Պետք է մտցնենք այդ դոզաներ So սիրեց։ we reduce the gospel Ուստի ավետարանը մենք փոքրացնում ենք, սեղմում ենք։ to a set of very succinct propositions. Մի շարք կարճ հայտարարություններով ենք God սահմանափակվում։ has a plan for your life. Աստված ծրագիր ունի քեզ համար, He loves you. նա սիրում է քեզ, There's a big gap between you and քո God. եւ Աստծո միջև մեծ անդունդ God's կա, given you a gift. Աստված քեզ բարգև է տվել, որ այս կամրջես այս I'm not going to անդունդը։ pick on 4 laws because many people come to faith in Christ, but what we've done is we think that the gospel is like the 4 spiritual laws. It's not a common thing for spiritual laws in Armenia. Could you open it? So the 4 spiritual laws is a widely known evangelistic tool. Աշխարհում մեկ կա 4 հոգևոր օրենքներ, ավետարանչական գործիք է սա։ God loves you and has a wonderful plan for Առաջին, your Աստված life. սիրում է քեզ համար հրաշալի ծրագիր ունի։ But you are a sinner. Երկրորդ, դու մեղավոր You have ես։ a problem. Դու խնդիր ունես։ And God has a remedy for your problem. Երրորդ, Աստված քո խնդիրը լուծելու եղանակ ունի։ And that remedy is Christ. Եվ այդ լուծումը Հիսուս Քրիստոս է։ So if you just believe in Christ, Եթե դու հավատաս Հիսուս Քրիստոսին, քո հավատքը դնես you Հիսուսի will be մեջ, saved. դու կփրկվես։ God will reserve your place in Աստված heaven. քեզ համար երկնքում տեղ կպահի, եւ դու փրկված ես։ Hallelujah! Hallelujah. Hallelujah! Hallelujah! Հալելույա։ Սա կոչվում է 4 հոգևոր օրենքներ։ Երջանկության գաղտնիք է։ Here, I'm not criticizing. Չեմ ասում դա վատ բան է, ժողովուրդ։ Let's think about this. Ուղղակի եկեք այսպես մտածենք։ That form of presenting the gospel Ավետարանը այդ կերպ ներկայացնելը is seeing the gospel as a past event. այդպես ներկայացնելով ավետարանը մենք այն համարում ենք անցած իրադարձություն, Future որը implications. ունի ապագա հետևանքներ, կիրարկում։ Christ, the future Անցյալում implications. Քրիստոսը, I get to go to heaven. ապագան ես գնում եմ երկինք։ So here's what a lot of people do. Շատ մարդիկ ինձ այսպես են անում են։ They place their faith in Christ. Նրանք իրենց հավատքը Հիսուս Քրիստոսի մեջ են դնում։ It's like going to the airport, Գնան օդանավակայան, buying a ticket. տոմս առնել, Okay? I'm going to fly from Armenia ես Հայաստան home on Sunday. Կիրակի օրը ես Հայաստանից տուն եմ գնալու And ինքնաթիռով։ I have a ticket. Ու ես տոմս ունեմ։ But before I can get on the airplane to go from Yerevan to Milwaukee, Wisconsin in the USA, I Բայց նախքան Երևանից Վիսկոնսին անցնել ինքնաթիռ նստելը, have to get my ticket stamped. պիտի մեկի իմ տոմսը կնքի դրոշմի։ So we treat salvation like getting your ticket stamped. Մեծ համար փրկությունը ոնց որ ինձ դրոշմ լինի։ I believed, Ես հավատացի, my sins have been forgiven. մեղքերս ներվեցին, Bing. վերջ, դրոշմը ունեմ։ I got my Երկինք եմ գնում, տոմս ունեմ, I'm going, I got my ticket. տոմսը ստացել եմ։ And my ticket Եվ իմ տոմսը will get me from here ինձ այստեղից to there. այնտեղ կհասցնի։ Many people think about salvation this way. Շատ մարդիկ փրկությունը այսպես են դիտարկում։ The problem with this view Այս տեսակետի խնդիրը ինչու՞մն է։ what are you going to do between here and there? Բա հիմա քո փրկության ու այդ հավիտենականության միջև ընկած ժամանակ ինչ ես անելու։ So here's what a lot of Christians are doing. Շատ քրիստոնյաներ սա են անում։ I got my ticket. Տոմսս ունեմ,
settle in. Հանգիստ տեղավորվեմ, տնավորվեմ, And I'm going to get comfortable. լավ տնավորվեմ, վայելեմ ժամանակս։ And I'm going to go to church. Եկեղեցի եմ գնալու, And I'm going to sit in my church. նստելու եմ իմ եկեղեցում, And this is what I'm going to do. ու հենց այդպես էլ անելու եմ։ Feed me, feed me, feed Ինձ me. սնեք, տվեք, կերակրեք, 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 կերակրեք։ Serve me, serve me. Ծառայեք, ծառայեք, ծառայեք ինձ, ծառայեք ինձ, ծառայեք ինձ, ծառայեք ինձ։ Pat me on the back. Pat me on Ինձ, the մի back. հատ պուշարեք, սիրեք ինձ, սիրեք ինձ, սիրեք ինձ, սիրեք ինձ։ So I'm getting nice Ահ, and comfortable կոմֆորտ տեղավորվում եմ ու չաղանում եմ։ as I wait to go Սպասում եմ, մինչև երկինք հասնեմ։ to there. And meanwhile, Այդ ընթացքում there's millions of people around me միլիոնավոր մարդիկ կան իմ շուրջ, who never even heard. որոնք երբեք անգամ չեն էլ լսել Հիսուսի մասին։ And I make no effort Ու ես ոչ մի ջանք չեմ թափում to get off my seat, իմ նստատեղից ցած step իջնելու, into the story. նեղություն քաշելու, մի հատ էս պատմության մեջ ոտք դնելու։ God's story is moving. Իսկ friends. Աստծո պատմությունը առաջ է ընթանում, It ընկերներ։ never stops. Այն երբեք չի It's դադարում։ ongoing. Այն շարունակական բնույթ And ունի։ God is Ու working. Աստված աշխատում Whether է։ you want to Դու cooperate իր with հետ Him or not, համագործակցես, թե չհամագործակցես։ He's always saying, Ինքը "Come միշտ on, քեզ come on, հրավիրում է, come on, արի, Come with me, join me in my ինձ story, հետ, be արի a part of my պատմության մի mission, մասը դարձի, share իմ your պատկերի մի faith, make մասը an կազմի, impact, հավատքը reach out to կիսվի, the nations ձեռք of the մեկնիր earth, ազգերին, minister to the ծառայիր be a աղքատներին, light, լույս եղիր, change the լուսավորիր, society. փոխիր հասարակությունը, cause the kingdom to come here on earth. երկնքի թագավորությունը այստեղ երկրի Be a part վրա of what I'm doing. դարձրու այնպես, ինչպես երկնքում է, մի մասը եղիր իմ ծրագրի։ And instead we sit. Իսկ դրա փոխարեն մենք նստում And ենք then we wonder, ու մտածում. wonder why God doesn't bless my life. Դες Աստված ինչի՞ չի օրհնում իմ կյանքը։ I'll tell you why He's not. Ասեմ քեզ ինչու։ Because you're being disobedient. Որովհետև դու անհնազանդ ես։ Because I'm being disobedient. Քանի որ ես անհնազանդ եմ։ When I don't say, God, I want to be a part of your story. Here I am. Չեմ ասում ես, ով Աստված, ուզում եմ քո պատմության մի մաս լինել։ Ահա այստեղ եմ։ Here I am. Ահա այստեղ եմ։ Ինձ ուղարկիր, ինձ։ Here I am. Ես այստեղ եմ, ուղարկիր ինձ։ Tell me where I'm to Ասա go. ուր գնամ։ I'm listening. Ու լսեմ։ And when you tell me Ու where երբ I'm ինձ supposed to go, ասես ուր գնամ, I'm going to obey you. ես հնազանդվելու եմ քեզ։ Because when I obey you, Քանի որ երբ հնազանդվեմ, that's when I start to tap into the blessing. այդտեղ սկսում եմ բացել դռները քո You օրհնությունների։ with me? Ինձ հետ եք։ The gospel is not about you. Ավետարանը քո մասին չէ։ The gospel is for you, but it's not about you. Ավետարանը քեզ համար է, բայց քո մասին չէ։ The gospel is about God pouring His blessing into your life, Ավետարանը Աստծո օրհնությունների մասին է, որ լեցնում է քո կյանքը։ rescuing you out of your Ազատագրում է corruption and քո your brokenness, փչացած, կոտրված վիճակից։ restoring you Վերականգնում է քեզ, so that you can որ join դու God կարողանաս in Աստծուն His միանալ mission. իր առաքելության մեջ ազգերին հասնելու գործում երկրի վրա։ And when we neglect this Ու mission, երբ մենք անտեսում ենք այս առաքելությունը, երբ մենք մերժում ենք միանալու Աստծուն, do not be surprised մի զարմացիր։ if we forfeit blessings. Մի զարմացիր, եթե օրհնությունները քո ուղությամբ չհորդեն։ Because God Քանի որ Աստված is asking you to be a part of something that's much greater քեզ խնդրում է, որ շատ ավելի մեծ պատմության մի մաս կազմես, than yourself. քան քո անձն է։ Now, Հիմա we're not finished with this. We're going to come back tomorrow. I'm going to stop here and push the pause button because there's a Այստեղ lot more
պաուզան ենք սեղմում, շատ ավելին կա, որը վաղը կշարունակենք։ And we're not finished with the story. Պատմությունը դեռ չի վերջացել։ Not finished. So, it's 5 minutes. Stand up for just a minute. Ոտքի կանգնեցինք, ձգվեցինք։ All right. It's hot. Տաք է, Feels good in here though, doesn't լավ it? է, չէ՞ այստեղով։ We're going to take about 10 minutes of questions. 10 րոպե հարցերի We're going to release you կտրամադրենք։ early today. Շուտ ենք Put in a այսօր long day. հարցերից ձեզ։ And I know you're tired. I know you're tired. I can see you're a little Գիտեմ tired. օգնած եք, երևում է, որ And օգնած that's եք։ okay. You've been working hard. Շատ տքնաջան աշխատել եք։ So let's sit down for a few minutes. And Մի քանի if րոպե there are some նստենք, questions, եթե կան որոշ հարցեր, we'll take a few մի questions քանի հարցեր կարող եք պատասխանել։ and we will conclude. Is that okay? Ու այդպիսով կապոկվենք, լավ։ This lady has a question back here. Այո, փոքր։ Ավտոբուսում ավտոբուսում ռայոն էի գնում, քարոզելու ավտոբուսում ավետարանն էի խոսում եւ մի երիտասարդ շատ բոզբոքված առաջի անգամ նման բան լսեցի, ասեց աշխարհի ամենապիղծ գիրքը Աստվածաշունչն է եւ այն հարցին թե ինչու եք այդպես մտածում, նա պատասխանեց Ադամն ու Եվան ուրիշ մարդ չկար աշխարհում, իրենք են եւ ունեցան երեխաներ, որտեղից հետո աշխարհը ստեղծվեց, բազմացան, այսինքն իրենց երեխաները բազմացան։ Ես այդ գիրքը չեմ ուզում կարդալ եւ թողեց ու գնաց բաց։ Չուզեց ոչինչ նստել։ Հիմա ինչու՞ն է իմ հարցը, եթե դուք նման իրավիճակում լինեք, ինչ պատասխան կտայիք։ The question is the following. I was in a bus one day and the man said, I really don't want to, I despise that book, I don't want to read that book. I said, why? He said, because Adam and Eve's children, they married one another and had kids, so that's a very unholy book for me, disgusting book for me. What would you say in such a situation? Fishbone. What does that mean? So when we're reading the Bible, Երբ մենք կարդում ենք Աստվածաշունչը, it's a little bit like eating fish. ոսկոր ձկան ոսկոր ուտելու պես է։ We were up at Ձուկ ուտելու Lake պես է։ Savan, Սևարարը ճում էինք, and we had some delicious fish on շատ համեղ ձուկ կերակի օրը։ Wonderful fish. Շատ համեղ ձուկ։ Tasty fish. Շատ համեղ։ My fish came. Իմ ձուկը բերեցի, I took a bite. կերա մի կտոր, There were bones. ոսկորներ կար մեջը։ I have to be careful Ես պետք է զգույշ լինեմ։ to separate the meat Միսը from the bone. ոսկորից տարբերակելու համար։ Tiny little bones. Փոքր ոսկորներ։ Because if you don't watch out for the bones, Եթե ուշադրություն չդարձնեք ոսկորներին, you will choke on them կխեղդվեք դրանք։ and not be able to enjoy the Ու meat. չեք կարողանա միսը վայելել։ When you eat fish, you want to eat the meat, not the Երբ bones. ձուկ եք ուտում, ուզում եք միս ուտել, չէ՞ ոչ թե ոսկորները։ There are lots of passages in the Bible Աստվածաշունչում շատ հատվածներ կան, that are very, very difficult. որոնք շատ բարդ են։ And if you chew on them, Ու եթե դուք լավ ծամեք դրանք, they will be like bones. ոսկորներ կգտնեք։ And if you make that the point of the Bible, Եթե դու դա դարձնես is to Աստվածաշունչի find բուն all the իմաստը, difficult things in the Bible. գտնեն բոլոր Աստվածաշունչի տարբեր դժվար բաները, It's like sitting down with a nice fish, նստել ոնց որ գեղեցիկ ձուկ լինի մատուցված, and it's like ignoring the meat and focusing on the bones. անտեսել միսը եւ կենտրոնանալ ոսկորների վրա։ Your friend Ձեր այդ երիտասարդը has ձեր got his ընկերը eyes on the bones, իր աչքերը դրել է ոսկորների վրա։ and he's missing the Նա meat. մսին ուշադրություն չի So my դարձնում։ encouragement in a Իմ օրդոմ conversation մեծ like է նման that would be to զրույցում, say, ասել, do you want to enjoy the meat of the Bible, ուզում ես Աստվածաշունչի միսը վայելել, or do you want to choke on the թե bones? ուզում ես խեղդվել ոսկորներից։ Because there are a lot of passages in the Scripture. Քանի որ կան շատ հատվածներ I don't Աստվածաշունչում, have an answer for that. որոնց պատասխանները ես չունեմ։ And if I focus on that, Ու եթե ես կենտրոնանամ դրա and I վրա, let that keep me from reading the rest of the Bible, ու դա ինձ խոչընդոտի, որ ես Աստվածաշունչի մյուս մասը կարդամ, it's like eating a plate of bones ոնց է ոսկորներ ուտեմ,
versus eating the Ի fish. տարբերություն ձուկ ուտելուն։ Pastorly, այն ինչ որ ինքը ասեց ամեն ինչը ամեն ու հավատում է խնդիր չկա։ He Բայց gives approval of what you said. He agrees with what you said. ասացի մեջ Շնորհակալ ենք որ գնա ընդունում եք այդ ասածը։ Օրհնելա։ ասացի մեջ Իսրայել ժողովուրդը որ կար, Աստվածաշնչում տեսնում ենք որ You see Աստված that in the Bible. ու շատ մեծ ուշադրություն է God դարձնում pays very much Իսրայել attention to the ժողովրդի nation of Israel հայտնության մեջ up որ to իրանց Revelation. հետ աշխատում է ու ինքը կանանչ ձիթենի է It says that it's a green olive tree, unlike other ամբողջ nations. ազգերը վայրենի It ձիթ says, unlike them, other nations are wild olive trees. Արդյոք հարցս The նրան question is the following. մինչև այսօր Up to today, չպետք է Իսրայել ժողովրդի ոնց որ այսինքն հավասար չդասենք կամ հիշենք որ նրանք Աստծո should ժողովուրդ not we consider Israel as a separate, set aside nation, as God's people, something special, something unique, something different? It's a very, very good Շատ question. շատ լավ հարց է։ And there's a variety of different Մի opinions. շարք տարբեր կարծիքներ կան այս հարցի շուրջ։ Depending on what your theological system and orientation is, Կախված է թե ձեր աստվածաբանական դիրքորոշումներն ինչպիսին են։ will determine Ըստ դրա դուք կարողանաք the որոշել, role that Israel plays դուք ձեր դիրքորոշումներից եք կախված, թե դուք ինչպես եք ընդունում Իսրայել ազգի դերը Աստծո ծրագրի իրագործման շրջանակում ինչպիսին է։ I will remind you, Բայց however, ամեն դեպքում թույլ տվեք հիշեցնել ձեզ, that while Israel is the symbol that is oftentimes used is that it's a fruitful vine. հաճախ օգտագործվում է խորհրդանիշը, որ Իսրայելը պտղատու որդի է։ It's interesting that in the prophecy of Isaiah, Հետաքրքիր է, որ Եսայի մարգարեությունում God has a bit of a different perspective մի about փոքր տարբեր տեսանկյուն ունի Աստված, it. Let me read it. եւ թույլ տվեք դա ձեզ ներկայացնել։ In Isaiah chapter 5, Isaiah pulls out his instrument Եսայա 5-ում իր գործիքն է հանում and he decides to sing a song. եւ որոշում է երգ երգել։ And it's in the context of Isaiah looking at the nation of Israel Այստեղ ինչ կոնտեքստ է։ Եսայան նայում է Իսրայելի ազգին and cataloging one after another the sins of God's people, եւ ասո ժողովրդի մեղքերն է ցուցակագրում, their failure նրանց ձախողումները, to do what God asked them to do. անելու այն ձախողումները, անելու այն, ինչ Աստված իրենց խնդրել է անել։ And at the end of that section of Isaiah, the Եվ 5th Եսայի chapter, 5-րդ գլխի այդ chapters 1 through ավարտում 5, 1-ից it's 5-րդ just գլուխներում cataloging. Եսայան մեկ առ մեկ նշում է այն ամենը, ինչ Իսրայելը չարեց, ձախողվեց։ He gets to chapter 5, Հասնում է 5-րդ this is գլուխը, before his famous vision of նախքան իր տեսիլքը, շատ հայտնի տեսիլքը Եսայի վրա Աստծուն է the տեսնում, cherubim and the որտեղ seraphim come քերովբեներն down, ու he's սերովբեները anointed. գալիս են եւ օծում են։ He pulls out his instrument and Նա իր sings a գործիքն է song. անում ու երգում է մի երգ։ And the song that he's singing Ու is a երգը, որ song about his երգում է, vineyard. իր որդյատունքի մասին է։ And he said, my loved one had a vineyard on a fertile hillside. It's first verse, right? Yeah. Ասում է իմ սիրելին այգի ուներ, պտղաբեր բլուրի մի վրա։ Go ahead and read it all the way through verse 7. Նա ցանկով պատեց, քարերը հանեց միջից եւ ընտիր որդյատունկեր տնկեց։ Եսայա 5-ից եմ կարդում սկզբից։ Նրա մեջտեղը աշտարակ շինեց եւ այնտեղ հնձան էլ փորեց։ Սպասում էր, որ խաղող տար, բայց այն ազող տվեց։ Ուստի հիմա դուք, ով Երուսաղեմի բնակիչներ ու Հուդայի մարդիկ, իմ ու այգիի մեջ դատավոր եղեք։ Իմ այգին ուրիշ ինչի է պետք, որ ես նրան չարեցի։ Ինչի համար, երբ ես սպասում էի, որ նա խաղող տար, ինձ ազող տվեց։ Ուրեմն ես ձեզ ասում եմ, թե ինչ եմ անելու իմ այգու հետ։ Նրա ցանկը պիտի քանդեմ
նա անասունների ճանապարհ պիտի լինի։ Նրա պատերը պիտի քանդեն, որպեսզի ոտնագող լինի։ Խոպանացած պիտի թողեմ, նա պիտի չէտվի եւ չպիտի մշակվի, որպեսզի ցախ ու փուշ դուսնի այնտեղ։ Ամբերին պիտի պատվիրեմ, որ նրա վրա անձրև չտեղան, քանի որ զորքերի Տերը այգին, որ զորքերի Տիրոջ այգին Իսրայելի տունն է, ու Հուդայի մարդիկը նրա աղոժելի տուն կնեն։ Նա իրավունքի է սպասում եւ ահա արյունահեղություն եղավ։ Արդարություն է սպասում եւ ահա աղաղակ եղավ։ It's interesting at the end of verse 7 Հետաքրքիր է 7-րդ համարի ավարտը։ that Isaiah sort of summarizes this psalm. Եսայան այս սաղմոսը ամփոփում է։ He said God was looking for justice, Ասում է Աստված արդարության էր սպասում, and instead what he found was բայց bloodshed. փոխարենը արյունահեղություն եղավ։ He was looking for Նա righteousness, փնտրում էր արդարություն, but instead what he found was եւ strife փոխարենը and stress. աղաղակ եղավ։ Israel Իսրայելը failed. ձախողվեց։ You want to know other places where this same metaphor of Եթե ուզում եք ուրիշ abandonment- տեղեր կա երթադվորթադունքի նույն օրինակը, որ օգտագործվում է։ Look at Psalm 80. Սաղմոս 80-ը նայեք, You don't need to do it now, but անպայման չի որ հիմա նայեք, բայց հետո երբ ժամանակ ունենաք երեկոյան, նայեք Սաղմոս 80-ը։ same metaphor that the psalmist uses to Նույն describe պատմությունն է, որ Սաղմոսերգուն օգտագործում է Իսրայելին ներկայացնելու God did համար։ everything Աստված ամեն ինչ որ կարող էր արեց for the nation. իրենց ազգերի համար։ Cleared the land, Երկիրը մաքրեց, հողը մշակեց, գործիքները տվեց, ցանկապատները, did everything to ամեն produce ինչ ինչ պետք էր արեց, just a plentiful vineyard, որ great, բթխատու բերք ստանար։ and all it was barren. Իսկ արդյունքը ամուլ այգի էր։ And by the way, Եվ իդեպ Jesus picks up on the same picture Հիսուս այս նույն պատկերն է in a վերցնում parable in Առակում, Matthew 21, Մատթեոս 21-ում, where he says in որտեղ Matthew նա ասում է 21, Մատթեոս verses 21-ում, 33 through the end of the chapter. Մատթեոս 21-ում And by the way, notice that he's telling this parable 33-ում ինչև վերջ այգի մշակների առակում ասում է. to religious people. Կրոնավոր մարդկանց է սա պատմում։ These are church folk. Եկեղեցու ժողովուրդ են սրանք։ These are the people that ought to know Այն better. մարդիկն են, որոնք պետք է շատ լավ իմանային արդեն այս ամենը։ And Jesus says there was a landowner who planted a vineyard. Ասում է տանտեր կար, որ այգի տնկեց։ He did everything for that Ամեն vineyard. ինչ possible. արեց այդ այգու համար։ Digs a wall. Ցանկով պատեց ցան, հնձան փորեց, աշտարակ շինեց, He rents it out to some մշակների farmers. The owner հանձնեց, goes away on a ու ինքը գնաց journey. օտար When երկիր։ the harvest time Երբ պտուղի comes, ժամանակը եկավ, he sent his իր servants ծառաներին to մշակներին test ուղարկեց, որ պտուղները հավաքեն։ And one after another after another. Մեկ ծառան, հետո մյուս ծառան, հետո մյուս ծառան ու որդիները գնում են միրգը And they հավաքելու, finally send the last son. մինչև վերջին որդին ուղարկեց, ու ինչ արեցին։ Kill him. Սպանեցին որդին։ What's Jesus doing here? Հիսուսը ինչ է անում այստեղ։ He's, pardon the analogy, Ներեցեք օրինակից, որ ուզում եմ բերել։ Jesus is taking his words and he's aiming them like an arrow Հիսուսը իր խոսքը վերցնում է ու նետու աղեղի պես who ought ճիշտ to know better. տասնամյակին է, տասնամություն է հարվածում, որոնք ակնկալում են, որ դիմացիները պիտի իմանային այս ամենը։ He's saying your own deeds Ասում է ձեր արարքները condemn you դատապարտում են ձեզ, because you've been completely disobedient. քանի որ դուք անհնազանդ եք։ God is going to hold the Jewish people. Աստված հրեա ժողովրդին հաշվետու է կամ հաշվետվության է կանչելու։ He's going to hold you and me. Քեզ էլ է հաշվետվության կանչելու։ Ինձ էլ։ Now, whether or not God has a program for national Israel, Արդյոք Աստված ազգ Իսրայելի համար ծրագիր ունի կամ չունի։ I happen to subscribe to a system where I'm much stronger about the Abrahamic covenant. That's why I've been teaching you about the Abrahamic covenant. And I believe that there's a parallelism between the promises made to Abraham and the church.
Ես հակված եմ մի ծրագ, ես հակված եմ ավելի հավատալու Աբրահամյան ուխտի դպրոցին եմ ավելի հակված։ Ես տեսնում եմ, որ այն խոստումները, որ Աստված Աբրահամին է արել, դա արել է եկեղեցուն։ That many people think that these run on two separate tracks. Շատ մարդիկ կարծում են, որ